Ողջունում եմ ձեզ, եւ շնորհավորում բոլորիս ինձ սպորտսյունիքի բացման կապակցությամբ։ Ես շատ ուրախ եմ, որ հատկապես այս ժամանակահատվածում հետպատերազմյան իրականության մեջ այս ծրագիրը կյանքի կոչվեց։ Անշուշտ համալիրի բացումը լրացիչ գործոն է թե սպորտի զարգացման համար, թե քաղաքի կյանքի ակտիվացման համար։ Ես նաև համոզված եմ, որ այն խթան է հանդիսանալու մեր բոլոր տարիքի քաղաքացիների համար սպորտով զբաղվելու և առողջ ապրելակերպ ունենալու, ինչպես նաև ազատ ժամանակը օգտակար կազմակերպելու համար։ Բայց ուզում եմ առանձնացնել, որ այս ծրագիրը իր մասշտաբով և ֆինանսական ներդրման չափով առանձնահատուկ է, և Կապան համայնքում իրականացված և իրականացվող ներդրման ծրագրերից ամենախոշորներից մեկն է։ Գաղափարի սկզբնական փուլից մինչև շինարական աշխատանքների ավարտը մեծ աշխատանք է իրականացվել, և ես էլ իմ կողմից կարող եմ փաստել, որ համայնքապետարան և մասնավոր սեկտոր համագործակցությունը բավական կարուցողական էր, և օգտվելով առիթից ուզում եմ առանձնահատուկ շնորհավորել ԵՊՀ շրջանավարտների միավորման հասարակական կազմակերպության նախագահ մեր հարգարժան համակարգացի պարոն Քարամյանին և իմ խորին շնորհակալությունը հայտնել ձեզ այս ներդրման, կարևոր ներդրման համար։ Սա կարևոր սենսորինակներից մեկն է, թե ինչպես կարելի է սիրել քո ծննդավայրը, քո հայրենիքը։ Դուք իրապես ձեր ծնողների արժանի զավակն։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս և ցանկանում եղում աշխատանք և նորանոր հաջողություններ։